հրատ ապլուր հենց հիմա, Հայաստանում ընտրությունները վերածվել են ռեալիթի շոուների։ Սերժը պատրեց իր դիմակը։ Նա անգամ իր կնոջ մահը չսկաց, էլուր մնաց զոհերի։ Այս մարդը մեղադրում է Նիկոլին, որ պատերազմ բերեց մեր գլխին, բայց ինքը Սերժը չի կարողացել լուծել Ղարաբաղի հարցը։ Նիկոլը շարունակում է պնդել, որ գալու է, դատելու է, փակելու է, ասֆալտին է փռելու և շարունակաբար ճչալով մարդկանց ուզում է զոմբիացնել և շատ կարևոր լուրեր են ստացել արտաքին աշխարից։ Փաշինյանը Ռուսաստանի և ԱՄՆ-ի հետաքրքրությունների խաչմերուկում։ Հայաստանում ընթացող նախընտրական գործընթացների ֆոնին վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը բավական ուշագրավ վարքագիծ է դրսևորում, որը ոչ այլ ինչ է, քան միաժամանակ երկու աթոռին նստելու ցանկություն. նախ խորամանկ դիմումը, ՀԱՊԿ-ին և ՀԱՊԿ-ի նույնպիսի արձագանքը կամ դրա բացակայությունը զուգահեռաբար ՌԴ առաջարկը իրականացնել հայ-ադրբեջանական սահմանի դեմարկրացիա, դելիմիտացիա, եռակողմ հանձնաժողովի աշխատանքի դադարեցում ու Փաշինյանի ներկայացրած կարգավորման պլանը ուղղված ՌԴ-ին և ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրներին, այն դեպքում, երբ ըստ էության ՀՀ իշխանությունները, ինչպես նաև միջնորդները դեմ չեն այս փուլում սահմանազատման գործընթացին, որն առաջարկել է անցկացնել Ռուսաստանը։ Եվ հարց է առաջանում. ինչու է նման առաջարկ հղվում ԵԱԿ Միսկի խմբի բոլոր երկրներին, երբ առաջարկը հնչել է Ռուսաստանից, որը պատերազմից հետո տարածաշրջանում խաղում է միայնակ, որի հետ, ինչպես երևում էր, Փաշինյանը խնդիրներ չուներ մի քանի ամիս առաջ, երբ ստորագրում էր եռակողմ խայտառակ հայտարարություն առանց ԵԱԿ Միսկի մյուս համանախագահ երկրների, որոնք ակնհայտորեն չկարողացան որևէ դերակատարություն ունենալ պատերազմի ընթացքում և ներկայումս կարծես առիթ է ստեղծվում, որպեսի ինչ-որ ձևաչափով վերականգնվի հակամարտության գոտում արևմտյան ներկայությունը։ Փորձելով տարածաշրջան վերադարձնել ԱՄՆ-ին, Փաշինյանը հույս ունի աջակցություն ստանալ արևմուտքից ընտրություններում իր անձը կապելով հետընտրական փուլում հակամարտության գոտում արևմտյան ներկայության հետ։ Այսինքն ընտրություններում ևս նկատելի է լինելու ՌԴ արևմուտք գլոբալ խաղը։ Գաղտնիք չէ, որ ՌԴ քաղաքական շրջանակները վաղուց չեն վստահում Փաշինյանին որպես դաշնակից երկրի ղեկավար, ով առիթը բաց չի թողնում գեղեցիկ խոսքեր Ռուսաստանին ձոնելու համար, զուգահեռաբար հարվածներ հասցնելով Ռուսաստանին, հավելյալ լարելով և խնդիրներ ստեղծելով հայ-ռուսական հարաբերություններում։ Դիցուք արևմտյան գրատներով սնվող ՀԿ-ները Հայաստանում արդեն իսկ աննախադեպ ակտիվություն են դրսևորում։ Արված հայտարարություններից հետո սրոսական ՀԿ-ների ներկայացուցիչները օրակարգ են բերել այդ թեզը, որը պատերազմում պարտության պատճառը ռուսական զենքն էր, որից պետք էր հրաժարվել։ Ակնհայտ է, որ փորձ է արվում դիսկրիտացիայի ենթարկել ռուսական ռազմաարդյունաբերությունը և դրա փոխարեն գնել արևմտյանը, մի բան, ինչ առաջարկում էր երկու տարի առաջ նույն Ջոն Բոլթոնը։ Այս թելը թելում են նաև Փաշինյանի թիմակիցները, մասնավորապես Անդրանիկ Քոչարյանը, Հովանես Իգիթյանը, անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը, ովքեր բացեի բայց հայտարարում են, որ պետք է վերանայել ռուսական զենքի գնման պրակտիկան և կասկածի տակ են դնում այդ զենքի արդյունավետությունը։ Փաշինյանը կոմսերնատին տված հարցազրույցում հայտարարում է, որ ՌԴ-ն Հայաստանի միակ ռազմավարական դաշնակիցն է, ըստ էության պատրաստակամություն հայտնելով ընդունել ռուսական կողմի խաղի կանոնները, սակայն մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանը իր ռեսուրսներով աջակցում է արևմտամետ ուժերին՝ Շիրինյան, Բաբաջանյան, Դաշինք, հանրապետություն, կուսակցություն, որոնք պայքարում են ԱԺ-ում հայտնվելու համար։ Վերջիններս օրինակ հաճախ են հայտնվում պետական բյուջեից ֆինանսավորվող ՀՄԳ-ի եթերում։ Փաշինյանի մարտավարությունը հասկանալի է, նախ այդ ուժերի հետ ԿՊՆ կոալիցիա կազմելու հնարավորություն կունենա, դա առավել կարևոր է դառնում Փաշինյանի գահավիժող վարկանիշի ֆոնին։ Մյուս կողմից էլ Փաշինյանը այսպիսով սիրաշահում է արևմուտքին, հասկացնելով, որ անում է հնարավորը, որպեսզի ամբողջ ազգը կազմված չլինի Հայաստանի համար Ռուսաստանի ռազմավարական կարևորությունը ընդունող ուժերից։ Փաշինյանը փորձում է իրագործել այն ասիսմետիկ, կոլիմենտար, արտաքին քաղաքականություն, որի դոկտրինալ հիմքը դրվել էր դեռևս Ռոբերտ Քոչարյանի կառավարման շրջանում, սակայն Փաշինյանի փորձը մինչօրս միայն փորձանքի է հանգեցնում։ Այո, արտաքին քաղաքականության մեջ լուրջ ռևերսներ չեղավ հեղափոխությունից հետո, և այս հարցում Փաշինյանը չի ստում, սակայն փոխարենը եղան ռևերսներ, երբ պաշտոնական Երևանը փորձում էր նստել միանգամից երկու աթոռի վրա, արդյունքում մենք թե արևմուտքի, թե Ռուսաստանի համար այլևս վստահելի գործընկերներ լինել չենք կարող։ Եվ այսպես ուշադրություն սիրելի այժմակիցներ, սա շատ կարևոր է, որպեսզի ամբողջ հայ ազգը տեսնի և իմանա։ Քարոզարշավի ընթացքում տեղի ունեցածը պայթեցրեց ամբողջ համացանցը և ժողովուրդը դեռևս շոկի մեջ է, շոկից դուրս չեն գալիս մարդիկ։ Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան բանավեճը փոխվեց անձնական վիրավորանքների, հասավ ընտանիքներ, և այսօր էլ Սերժ Սարգսյանը ասում է, որ 30 տարվա ընթացքում ինքը չի տեսել Հայաստանի որևէ ղեկավար, որին դեմ
դեմ դիմաց կկանգնեն, աչքերի մեջ կնայեն ու կասեն ողջույն անբարոյականի տղա։ Եվ այս քարոզարշավը հասել է այն փուլին, որ բոլոր չափուսահմանը բոլորը անցել են, ոչ ոք հավասարակշիռ մոտեցում չի ցուցաբերում և չեն հասկանում, որ իրենց առջև կանգնած է ժողովուրդը, այլ ոչ թե եկել են առևտրի և ցանկանում են սակարկել և մեջ բերում են ինչ-որ մի պատմություններ, որոնք կարող է ազդի ժողովրդի վրա և ժողովուրդը ընտրի հենց իրենց։ Սերժ Սարգսյանը ստեղության իր չափերը արդեն իսկ անցնում է։ Սերժ Սարգսյանը որպես 2018 թվականին մերժված մարդ ինքը պետք է ընդհանրապես քաղաքականության մեջ չերևա։ Հետո էլ ասում են, Սերժը հասկացել է, որ իր օրոք սխալներ ա եղել։ Սերժը չի հասկացել։ Սերժը, եթե անգամ հարգեր Ռիտա Սարգսյանի հիշատակը, այսօր չէր մտնի քաղաքականություն, այն էլ Արթուր Վանեցյանի հետ միասին։ Սերժ Սարգսյանը ընդհանրապես պետք է չերևա որևէ տեղ։ Եթե դրվի ընտրություն, Սերժ թե Ռոբերտ Քոչարյան, բնականաբար մարտիկ ընտրելու են Ռոբերտ Քոչարյանի։ Սա ուղղակի աներեսությունը, որ դու 18 թվականին մերժվում ես երկրի 90%-ի կողմից, 90%-ի կողմից պատկերացնում եք, հետո վերադառնում ա որպես սուրբ և որպես ճիշտ, այդքան տղա էիր, այդքան կայիր, Ղարաբաղի հարցը մինչև 18 թվականը լուծեիր և 18-ից հետո էլ մնայիր կառավարեիր։ Որևէ փուլում Ղարաբաղի հարցը տարել ես դեպի լուծման, իհարկե ոչ, բայց ասում ես այդքան կամ և այսօր էլ քարոզարշավներ ես ստանում։ Սերժ Սարգսյանը որևէ ձայն չի ստանալու, իր թիմը որևէ ձայն չի ստանալու, իսկ Արթուր Վանեցյանը գնացել Ռուսաստանում Սալավյովի հետ հաղորդման ժամանակ, ասում ա «Գրիմնաշ», ինչ ա մտածում ա, որ ինքն ա Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը Հայաստանում, ռուսա որպես, թե Հայաստանն ա Ռուսաստան դարձել, մենք չգիտենք։ Սա ցույց ա տալիս այն, որ ես մարդ ուզում ասի, որ Հայաստանի ներսում մենք ենք Ռուսաստանի մասին մտածողները, դուք Ռուսաստանի մասին չեք մտածում, դուք ուղակի այսօր Ռուսաստանն ա ուժեղ կվազեք Ռուսաստանի մոտ, վաղը Ամերիկան ուժեղ կլինի, կվազեք Ամերիկայի մոտ, որտեղ ձեզ համար լավա, դուք ենտեղ եք, չեք մտածում ժողովրդի լավի մասին։ Եթե ինչ-որ մեկը ղեկավարներից ռուսների հետ լավ է եղել, դա Ռոբերտ Քոչարյանն է, և նրանից բացի Պուտինը հաստատ ոչ ոքի առավել ընկեր չի ընդունել։ Սերժ Սարգսյանը չափերը իսկապես անցավ, և սա տանելու է հետագա նոր բախումների։ Սերժ Սարգսյանին խորհուրդ ենք տալիս այլևս չերևալ քաղաքականության մեջ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եթե հեղափոխություն է եղել, քո դեմ է եղել, քո կլանի դեմ է եղել, Սերժը այսօր իր սխալներ ուզում ա բրդի Ռոբերտ Քոչարյանի ուղությամբ, մնացածների ուղությամբ, բոլորը մեղավոր են, բացի իրենից, հեղափոխությունը եղել ա Ռոբերտ Քոչարյանի դեմ, ինքն ա այսպես ներկայացնում, հեղափոխությունը եղել ա քո դեմ, և դա պետք ա դու ընդունես որպես փաստ այն մասին, որ այլևս ժողովրդի կողմից մերժված ես։ Մարդիկ երբեք Սերժ Սարգսյանին ձայն չեն տա, դա կլինի ուղղակի անբարոյականություն, եթե դու մերժում ես Սերժին, հետո գնաս ընտրես նույն մարդուն։ Ինչու Սերժը այդքան կարթ հող Ղարաբաղի խնդիր լուծեր։